Զորամասը համահավաք ստորաբաժանումներում Փորձառու սպաների ու սերժանտների ղեկավարությամբ արդեն իսկ զինվորական համազգեստ գրող նորակոչիկները անցնում են համապատասխան ուսուցման գործընթաց։ Դիմավորումից հարմարման աշխատանքները եւ մարտավարամասնագիտական պարապմունքներ, սկսած առավոտյան մարմնամարզությունից մինչեւ երեկոյան քուն։ Իհարկե այս ամենի հետ մեկտեղ մեծ ուշադրություն է դարձվում նորակոչիկների տրամադրությանը, հոգեվիճակին եւ հարմարման հետ կապված մնացած հարցերին։ Բանակի երետանային բրիգադերից մեկի համահավաք ստորաբաժանման հրամանատարը վստահեցնում է, որ գործընթացը լիարժեք վերահսկողության ներքո է եւ որ նորակոչիկներն արդեն իսկ սերտել են զինվորական այբուբենի առաջին տարերը։ Ընդհանուր համահավաք դիվիզիոնը արչիվ դրված է խնդիր, որպեսզի նորակոչիկներին նախապատրաստենք եւ տվյալ զինծառայողը արդեն ստորաբաժանում մտնելուց իմանա ինչ է նշանակում շարքահասկացողությունը, ինչ է նշանակում զինծառայողի պարտականությունները եւ իր խնդիրը հասկանա։ Յուրաքանչյուր նորակոչիկին սպաների եւ սերժանտների կողմից առանձնատուկ մոտեցումա ցուցաբերվում, ուսումնասիրվում տվյալ զինծառայողի բարոյական վիճակը եւ տրամադրվածությունը։ Նախնական չունենք այնպես զինծառայող, ով տրամադրված չէ ծառայության, հիմնականում բոլորը ուրախ են, հատկապես որ ազարայում են այսպեսի զորամասում եւ պատրաստ են հայրենիքի պաշտպանելու։ Ապագա հրետանավորները լավ են տրամադրված, ասում են, արագ հարմարվել ու անցել են մարտավարամասնագիտական առարկաները սերտելու։ Հրամանատարներից գոհ են, փորձառու սերժանտներից նույնպես։ Քաղաքացիականից անցումը զինվորական կյանքին փոքր դժվարություններ է առաջացնում, բայց անհաղթահարելի հարցեր չկան։ Ընդհակառակը նոր ընկերական շրջապատ են ձեռք բերել եւ նոր հմտություններ։ Զինվորական որդիներով կասեմ, որ անսովոր չի այդքանը, որտեղ այդ թե ֆորմենթ է ամեն ինչը, ես մանկուց տեսել եմ, ու են որ ամբողջ կամքով, ամբողջ ոգևորությամբ պատրաստ եմ ծայրերիմ հայրենիքիս։ Նորակոչիկների հետ անցկացնում ենք մարտավարական, կրակային եւ շարային պարապմունքներ, շփվում ենք հետները հոգեբանական վիճակը հասկանալու համար ու ավելի ճիշտ ուղի վրա դնելու համար, որպեսզի կարճ ժամանակում ստանանք նորմալ կարգապահ զինվորներ։ Երիտասարդ մարտիկի դասընթացը սերտելու մեծ դեր ունեն սերժանտները եւ ավակ սերնդի զինծառայողները, ովքեր իրենց փորձով են կիսվում, պատմում ծառայության ընթացքում իրենց հանդիպած դժվարությունների ու խոչընդոտների մասին, ոգևորում տղաներին եւ օգնում կայանալ նոր կարգավիճակում։ Այս հարցերում մեծ է համահավաք ստորաբաժանման բարոյական ապահովման գծով տեղակալի դերակատարումը, ով նորակոչիկների զորամաս ժամանելուն պես համալիր աշխատանքներ է իրականացնում եւ տղաներին տրամադրում ծառայության, կապ հաստատելով նորակոչիկների ծնողների հետ, ծանոթանալով նրանց ընտանեկան կարգավիճակին եւ քաղաքացիական կյանքի որոշման հրամասների։ Բացատրում ենք մեր զորամասի մարտական ուղին, իրեն ընդունում ենք մեր կոլեկտիվը որպես նորակոչիկ, համալրվում են մեր մարտկոցները։ Այդ նորակոչիկներին մենք ծանոթացնում ենք զորամասի տարածքը, ոչ զնում են անցնում, դրանից հետո հանգստանում են 4 ժամ, միջև 4 ժամ, եւ նրանից հետո արդեն օրվա կարգացուցակի համաձայն անցեկացնում բոլոր պատահասությունը մարտական պատահասության դասացուցակի համաձայն։ Իմ փորձն եմ փոխանցում զինծառայողներին շարային կանոնադրությունից, համազորային կանոնադրությունից եւ այլ առարկաներից, որոնք նրանք պետքա իմանան այդ 4 շաբաթվա դասընթացների ժամանակ։ Պարապմունքին լրջորեն մոտիկանում, նրանց դրված պարտականությունները ամենչապես նրանք կատարում են դա, սովորում են, պատասխանում են, անհասկանալի հարցեր են տալիս, ստանում են պատասխանները։ Նորակոչիկների նախապատրաստման գործընթացը պաշտպանության բանակի հրամանատարության մշտական ուշադրության կենտրոնում է։ Հաշվի առնելով նախկին թերացումները, արվում է հնարավոր ամեն ինչ։ Ամիսներ անց մարտական հերթապահություն իրականացնող ստորաբաժանումները բոլոր առումներով պատրաստված զինծառայողներով համալրելու համար։